ընդունած ես են երեխեքին գերազանցել։ Ինչը Այո, բանը, դու հաճ ճշտե։ Հովանը, սա ես փոճի վրա լսում։ Chari, turkey, tomato, turkey.
Եր բաղոտ եք, այս տեսած։ Երուսաղեմից սկսած
Thank you.
Decor, amen mi bana, agin, chiku janka, namanaman, mer paimaneru, paimaner chunenk, tep chunenk, ban chunenk, vete tamen inchi meche, gumaras, asem lratsutsits deshvarutyunner. Yerek dasi entatskum en arel. Ha, yerek shapatva, yerek handikman entatskum en arel, gumaras, voch miayn, ban deshvar, irakan deshvarutyunner, ayl nayev arestakan deshvarutyunner, voronk en, tsnogner vor varekhik chen. Երեք փորձեր քանի քան երեք չէին վերել ծնողները։ Էս էլ է դժվարություն։ Բա ուսուցիչները ամեն ինչ թողնում գալիս են, մի 20 երեխա հավաքում են, 4 հոգի չկա։ Եվ 4 հոգի համար այդ ամբողջ process-ը խաթարվում է։ Հաշվյալ եք ես ասել։ Ում համար են անում, մեր երեխեքի համար է։ Էս երեխեքը այսօրվա սովորած աղոթքը կարող ամբողջ կյանքում ճիշտ ամբողջ իրենց կյանքի ընթացքում այդ աղոթքն անեն։ Էս դրվագները կհիշեն իրենց ամբողջ կյանքում։ Ես հիշում եմ, փոքր երեխի իրանցից մի քիչ մեծ է, երևի երրորդ չորրորդ դասան է, ճամբարում Կոմիտասի նվիրված ներկայացում եմ խաղացել, մինչև հիմա հիշում եմ խոսքերը, հա, ու հիշում եմ, որ ստեղից եմ իմացել, որ Կոմիտասի անունը Սողոմոն է, հա, ես իր ամբողջության եմ ելել, օրինակ եմ ասում, երեխեք են, ես բաները տպավորելը շատ կարևոր է, եւ գիտեք, ասեմ, ներկայացումները, միջոցառումները հաճախ ավելի տպավորիչ են իրենց համար եւ ավելի բան են տալիս իրեն, քան ուղղակի դասերը, որտեղ ես միջոցառմանը պատրաստում եմ, երեխեք շատ բան են սովորում։ Ես իսկապես շնորհակալ եմ մեր բոլոր երեխին, երեխեք ջան, բոլորս պարգևատրվել եք շորժա գնալու ուղեգրով այսօր։ Գնաք հանգստի ձեր ուսուցիչներին, ուզում հատուկ գնալ ուսուցիչներին, շատ դժվար է, շատ դժվար է, գնալում նաև բոլոր ծնողներին, բարեխիղճ, պարտաճանաչ ծնողներին, որոնք երեխին բերել են, որոնք տանը հետևել են, որ երեխեք իրենց խոսքերը սովորեն, հագուստները կարել են, գրեթե կեսը դպրոցական չէ այստեղ, կեսը դպրոցական չեն, ովքեր են դպրոցական են, առաջի դասարան կամ չգիտեմ, երկրորդ դասարան կամ մեջները երրորդ դասարան, թե չէ, բայց հիմնականում երեխեք փոքր հասակի են, ովքեր են դպրոցում, մերը ձեր բարձացեք։ Ո՞վ են երրորդ դասարան, երրորդ դասարան, երրորդ ես փոխվել, չորրորդը, մի օքի չորրորդը փոխվել, մի օքի երրորդը փոխվել, դրանցից ավելի բոլորն են, ուրեմն առաջին էին երրորդը փոխվել, ուրեմն ասեմ, դժվար է, այդ երեխեքը դեր կարդալ դեր չգիտեն, հա, ներկայացնեմ, շնորհավորում եմ, շնորհակալ եմ ուսուցիչներին, եւ մի բան եմ ասեմ, ես ուզում եմ նախանձավորությունը շարժել բարձր դասարանների ուսուցիչներին, այս մեր իրացքները դրսի ամենածածր դասարաններ, բա բարձր դասարանները ունեն, ինչի չկա, ուրեմն հուսամ, որ հաջորդ անգամին բարձր դասարանների ելույթները նույնպես կտեսնենք, ես ուզում եմ ուղղակի ուսուցիչներին նվիրել շատ երեսի հրատարակություն, աստվածաշնչյան պատմություններ, հինգ և նոր կրթականանից, ուրեմն բան է, շատ գեղեցիկ, շատ գունազար նկարներ են մեծ լավ ֆորմատով գեղեցիկ, ու ամեն նկարի կողքը մի պատմություն է աստվածաշնչյան, եւ Վիկտորինայի պես հարցեր է, որ այդ նկարից օգտվելով դուք այդ հարցերի պատասխանները գտնեք, շատ հետաքրքիր բան է երեխեքի համար
Կաղարու եք ես որ օգտագործեք դեպում, դրասիմորդությունի սարձնում, հա, որ նարդ է։ Որական։ Երաշտական ձևավորման վահանակի առջև է Սերգեյը։ Ձեր ներ տան Սեվան։ Սեվան, Սերգեյն է Սեվան տարան։ Այդ շատ լավ։ Դուք աշխատ օգնական պապան, եթե ծնողների իսկ ներկալի Ինչ որ մեկ ուզում է խոսք ասել, արդեն հավեցեք ջոկ։ Ոչ մի հավեցեք։ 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 Ոչ մի
Պահապանդինի այս հաստատության տնօրենին, աշխատակիցներին, որ սիրով այս երաշտական դպրոցի դահլիճում ենք մենք, հարգավանդի, որ իրենք սիրով տրամադրեցին դպրոցերսով մեզ, որ կարողանան այս միջոցառումը կազմակերպել։ Աստված իրենց օգնել են պահապանդին։ Եկեք միասին առոգենք, օրհնենք մեր բարիքներին, մեր բոլորին։ Բաչիկը ծաղաջ ես կոտս տեղ, իսով ապրկես ես մեզի մեղատ և կեցուս ես նորի ողորմության յուրով, ամենակալ տերաստված մեր կեցո և ողորմյան, պահպանին կեր մեր ծաղատացելոց Քրիստոսը աստված մեր, պարի, պահպանին ողոր և ործի այս երեխաների։ Եվ բոլոր ներկաների Պանյան Թոմանյան սուրբ և պատվական Խաչի Վտքովի Խաղաղության, հրկյա ազատյա երևելի ողներևույթ թշնամուն արժանավորյա գողության պատավորեց ըստեզ ընդոր և ընձրպող բույթ այժմ և միշկ և ավիտյանս ավիտենից, ամեն։ Ես ուրախ եմ, որ այսօր մեր մեջ են, մեզ հետ ներկա են, մեր Արցախի եղբայրները, մեր արցախցիները, ուրեմն Արցիկը իր բորձիների հետ, Ավետիսի և Խաչատուրի հետ, կարծում եմ միատել ես լավ գրքից, պիտի Արցախ ուարկես, որ Արցախի բալիքներն են ես գրքով բանանես։ Thank you.